Если где-то еще увидишь, вот это мушурба, и это символ Гюмри. Սյուզաննան հայրենի քաղաքի տեսարժան վայրերի հետ է ծանոթացնում իր գործընկերոջը՝ Ուկրաինուհի Ալեսիային։ Նրանք Բեռլինում են ապրում։ Մեկ շաբաթ Հայաստանում կանցկացնեն Սյուզաննայի նախաձեռնությամբ։ Գյումրիի մասին պատմություններով տարված նրա բոլոր գործընկերները ժամանակ առ ժամանակ հանրապետության երկրորդ քաղաք են այցելում։ Գյումրի անպայման պետք է այցելեք, որովհետև Գյումրին այն վայրն է, որտեղ ոչ դուք ինչ-որ հայկական մթնոլորտ կարող եք զգալ։ Его построили заново после землетрясения, и вот мы как раз гуляем по старому городу, и вот я как раз хотела увидеть эту настоящую армянскую архитектуру. Ես բնակվում եմ Իրանի Իսլամական Հանրապետությունում, Նոր Ջուղայում, Էսվան քաղաքում։ Ամեն տարի աշխատում եմ գամ Գյումրի, որտեղ նախկին գյումրեցի եմ։ Այն հին, ոնց որ ռուսները ասում են, բիտը մնացել է, էլի։ Մոսկվաբնակ Արմեն Բաբայանը մինչև 1990-ականները նախարարությունում վարչության պետ է աշխատել։ Ասում է 88-ի երկրաշարժից հետո աղետի գոտուն իրենք էին շինանյութով ապահովում։ Ծանր տարիներ էին։ Հետո շինարարությունը կանգ առավ։ Ինքն էլ երկրից մեկնեց ու չտեսավ վերականգնված Գյումրին։ Ոնց որ սպիտակ չեմ գնացել, Գյումրի չեմ եկել, չէի կարում տանեի քանդված վիճակում տները դժվար էր իմ համար։ Այսինքն 32 տարի ուժ եմ հավաքել, որ գամ տնամ ու լավ ամեն ինչ փոխված է։ Պահպանված է ու ինձ կոնկրետ էտ ավելի շատ է դուր գալիս։ Մեր մանկության տանգոն նայել եմ, փոքրուց այդ ֆիլմը սիրելու արդյունքում ես միշտ ուզեցել եմ Գյումրիում լինեմ, այս բարբար, այս կոլորիտային ձեր մշակույթը ամեն ինչը շատ եմ սիրում։ Տուրիզմը էմոցիաներ են, մենք վաճառում ենք էմոցիաներ, շրջում ենք, քայլում ենք, նկարվում ենք, ներկայացնում ենք շենքերը, պատմությունները, բոլորից լսում ենք «վաո, այս ինչ գեղեցիկ է», այ հենց այդ «վաոն» է տուրիզմը, հենց դրանով ենք մենք կարողանում պահել, պահպանել հոսքերը։ Երևան-Գյումրի ճանապարհը բարվոք վիճակում չէ։ Զբոսաշրջիկներն էլ հանգստյան օրերին գերադասում են հարմարավետությունը։ Հետևաբար այս ուղղությունը զգալիորեն տուժում է նաև այդ պատճառով։ Տրանսպորտային ենթակառուցվածքների վիճակն ու ժամանակացույցը ևս որոշակի մտահոգություն է առաջացնում։ Շիրակ օդանավակայանը կոչված է որպես միջազգային, այսպես թռիչքների օդանավակայան, բայց ցավոք ունենք միայն Գյումրի, Մոսկվա, Մոսկվա, Գյումրի չվերթ։ Այսինքն չարթերային որևէ թռիչքներ չկան, արագընթաց գնացքի ժամերը, որ երբևէ զբոսաշրջային չեղան, շատ անհարմար են և մեր բոլոր տուրիստները բողոքում ու դժգոհում են։ Զբոսաշրջիկներին անհարմարավետություն պատճառող խնդիր են բանուկ հատվածներում զուգարանների բացակայությունը և թափառող շները։ Զբոսավարները չեն զլանում հիշեցնել բիզնեսի կարևոր կանոնը, որ մենք երբեք երկրորդ հնարավորություն չենք ունենա առաջին տպավորություն թողնելու համար։ Երեկոյան անվտանգության հարցը, այո, կա, մենք էլ ենք ունեցել զբոսաշրջիկներից, սա կարծում եմ էլի ու էլի պիտի պատասխանատու անձինք նորից մտածեն, նորից չափեն, ձևեն, կշռեն, թե ինչի դեմ ինչ են կորցնում։ Այնուամենայնիվ, խնդիրներով հանդերձ այցելուները Գյումրից հիմնականում հեռանում են տպավորված, շնորհիվ քաղաքի ինքնատիպ կոլորիտի և բնակիչների ջերմ ու հյուրընկալ վերաբերմունքի։ Գյումրի, ես քեզի սիրեմ։ Գալա հերուստանկերություն ռեգիոն 5+ համար։